2019 թվականից ինձ մոտ է ու 2020 թվականից ինքը է Զամբյուղի մեջ է։ Անգամ ամենակամակոր Վանդա տեսակի խոլորձը Հարությունի սենյակում սկսեց աճել։ Ամենասովորական բնակելի 7-րդ հարկում մոտ 6 տարի առաջ 30-ամյա Հարությունը առաջին խոլորձը տնկեց։ Առաջինը գնեցի, բարեհաջող առաջինը փչացրեցի, ինչպես բոլորի մտածածում, ու այդպես 1-ը, 2-ը, 3-ը դարավ այս ամբողջ քանակությունը։ Ինձ համար արխիվյաները ավելի շատ կենթանիներ են, քան բույսեր են։ Կիսատ թողներով ծրագրավորում սովորելը Հարությունը սկսեց խոլորձների մասին կարդալ։ Էկզոտիկ այս բույսերի համար էկզոտիկ պայմաններ ինքն է ստեղծում։ Տղայի նախկին ննջարանից այստեղ միայն երկու անբաժան թութակները՝ Պավլյուշան և իր զուգընկերուհին են մնացել։ Մնացած ամեն բան փոփոխվել է այնպես, որ Հայաստանում չաճող խոլորձներն իրենց լրիվ տանը զգան։ Արխիվյան սիրում է բարձր օդի խոնավություն, բայց չի սիրում, որ օդը կանգնած է լինում, օդը շարժվում է պարբերաբար, սարքավորումներ ունեմ առանձին։ Արխիվյան սիրում է առավելագույնս լույս, բայց ոչ արև։ Իսկ ինչ վերաբերվում է ջրելուն, նայում ենք արմատներին միշտ, եթե արմատները դառնան արծաթագույն, նորից ժամանակ ջրում ենք։ Հարությունի մեծ հոբին ամենօրյա աշխատանքից հետո աշխարից կտրվելու լավագույն տարբերակն է։ Իմ համար սա մի քիչ այնպես առանձին աշխարհ է, որտեղ ես առանձնանում եմ։ Ամբողջ երեկոն միջնում եմ, 1-ը, 2-ը ես այստեղ ջրում եմ, լվանում եմ, լողացնում եմ, հա, որտեղ ինձ բարբերաբար պետք է նաև լողացնել, քանի որ իրենք անձրևաջ ջրով են միշտ ջրվում։ Խոլորձի ամեն նոր տեսակի բացահայտումը Հարությունի համար մի մեծ իրադարձություն է, որի մասին առաջինը պատմում է ընկեր բարեկամներին։ Դենդրոբում Վասիլիայի տեսակն է, ինքը այստեղ կպած է, լուսավոր տեղ է, բայց դեռ չի ծաղկել։ Ծուլանում է։ Ամենափոքր արխիդիան է այս պայմանությամբ։ Ընկերներիցս մեկը պարբերաբար ամեն տարի ծնունդիս նվիրում է ինձ օրացույց իմ արխիդիաների նկարներով ու տենց թաքցրել եմ այդտեղ։ Այս օրերին Հարությունը պլանավորում է սեփական ջերմոցն ունենալ, կամ որ ավելի լավ է սկսել Երևանի Բուսաբանական այգում աճեցնել իր խոլորձները։ Նախնական առաջարկ արդեն ստացել է, իսկ մինչ այդ մեկը մյուսից գեղեցիկ ու յուրօրինակ խոլորձները կշարունակեն ծաղկել Հարությունի փոքրիկ բնակարանի ծաղկային սենյակում։ Նելի Մոսիսյան, Սնեժան Աչալյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։